Ողջույն բարեկամներ։ Այսօրվա մեր դասն է Unit 6C, Practice your reading։ Պետք է զարգացնենք ընթերցանությունը։ Իսկ մինչ այդ սովորենք ինչպես են կարդում double S-ը, այսինքն կրկնակի S-ը։ Երկու հատ S, որը կոչվում է double S, կարդալու ենք մեկ S, տրանսկրիպցիայի նշանի մեջ տեսնում եք, կարդում ենք երկու հատ S-ը, մեկ S, double S կոչվում է, կրկնակի S։ Կարդամ lesson, dress, mess, less։ Lesson դաս, dress զգեստ, mess խառնշփոթություն, less պակաս, ավելի քիչ։ Այնուհետև պետք է սովորենք դասի նոր բառերը։ To study, սովորել, to think, մտածել, to begin, սկսել, sometimes, երբեմն, never, երբեք, year, տարի, hall, դահլիճ, pudding, քաղցրակուտապ։ Դասը տեքստը կլինի Tom goes to school։ Թոմը գնում է դպրոց։ Tom is a schoolboy։ Թոմը դպրոցական տղա է։ He lives in London and goes to school there։ Նա բնակվում է Լոնդոնում և այնտեղ էլ դպրոց է գնում։ In England, the school year begins in September։ Անգլիայում դպրոցական տարին սկսվում է սեպտեմբերին, but it never begins on Monday, բայց երբեք երկուշաբթի օրը չի սկսում։ English people think that Monday is not a good day to start school։ Անգլիացիները մտածում են, որ երկուշաբթին հաջող օր չէ դպրոց գնալու համար։ They usually begin their school year on the first Tuesday of September։ Նրանք սովորաբար սկսում են դպրոցական տարին սեպտեմբեր ամսվա երեքշաբթի օրը, երբեք ոչ երկուշաբթի, երեքշաբթի օրը։ Շարունակում ենք։ Tom's school is not very big։ Թոմի դպրոցը մեծ չէ։ There are 10 classrooms and a big hall in it։ Այնտեղ կա 10 դասասենյակ և մեծ դահլիճ։ There are desks, a teacher's table and a chalkboard in every classroom։ Յուրաքանչյուր դասարանում կան դպրոցական նստարաններ։ Ինչու եմ դպրոցական բառը շեշտում, որովհետև դպրոցական նստարանը և, ասենք, զբոսայգու նստարանը տարբեր ձև են թարգմանվում անգլերեն։ Ուրեմն կան դպրոցական նստարաններ, ուսուցչի սեղան, գրատախտակ յուրաքանչյուր դասասենյակում։ There are nice pictures on the walls and a bookcase with many interesting books in it։ Կան գեղեցիկ նկարներ պատի վրա և պահարանում շատ հետաքրքիր գրքեր։ Tom has classes 5 days a week։ Թոմը շաբաթը հինգ անգամ դաս է ունենում։ Classes begin at 9 o'clock։ Դասերը սկսում են ժամը 9-ին։ He usually has five or six lessons every day։ Սովորաբար նա ամեն օր ունենում է հինգից վեց դաս։ He studies English, maths, history, geography, nature studies, art and music։ Նա սովորում է անգլերեն, մաթեմատիկա, պատմություն, աշխարհագրություն, բնագիտություն, արվեստ և երաժշտություն։ At 12:30, 12:30-ին, he has lunch։ Նա lunch է ունենում, նախաճաշ երկրորդ։ For lunch, he usually has meat pudding and apple or cake։ Սովորաբար նա նախաճաշին ունենում է մսով պուդինգ, խնձոր կամ խմորեղեն։ His classes are over at 3 o'clock։ Դասերը ավարտվում են ժամը 3-ին, and then he goes home։ Հետո գնում է տուն։ Sometimes, երբեմն, after classes, դասերից հետո, he stays at school to play football in the schoolyard։ Հաճախ, երբեմն նա դասերից հետո մնում է դպրոցում, որպեսզի դպրոցի բակում ֆուտբոլ խաղա։ Tom says he likes his school very much։ Թոմը ասում է, որ նա իր դպրոցը շատ է սիրում, and is always happy, և միշտ երջանիկ է, ուրախ է, when Monday comes, երբ երկուշաբթի օրը գալիս է։